ուսումնական կենտրոն, զգաստ, պարոն վարչապետ, պաշտպանության նախարարության ղեկավարությունը, խաղաղապահ ուժերի բրիգադի հրամանատարությունը եւ հրավիրվածները միջոցառմանը պատրաստ են։ Զինված ուժերի գլխավոր շտաբպետ գեներալ մայոր Ասրյան։ Ռազմական կրթության դեսպանության հսկի ճանցագրային կետը, կենտրոնի կազմավորման, գործունեության եւ հերամետաների մասին, այնուհետև մարտավարական դաշտը, մեծագող պարոն վարչապետ, զեկություն հետեւյալներ, ծերունի որպես անկողմնակալ պաշտպանության զորամաս, որից հետո երկու ռազմական ինստիտուտի որպես զորավարժանան եւ կուրսանտները ժամանակալ ժամանակ այս ընդունվեն miles in the show the people do so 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 Is that okay for you? Yes, sir. Yeah. Absolutely. But in U.S. Army, what kind of is this standard of your army or? This is pretty nice. Yeah. Yes, very nice. Yes, sir. Typically, in a lot of the barracks, you'll have more beds in a bigger room, so more people can get together. That was my question. Yes. So it's nicer to have less people in one room like this. Yeah. I can check it out. Okay. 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 So it's possible to have more beds in one room. Գերանների վրայով անցնելը զինծառայողներից պահանջում է մարմնի հավասարակշռություն եւ կոորդինացիայի կենտրոնացում։ Վածքով անցումը գրապոստերի վրայով զարգացնում է զինծառայողների մոտ արագ գրասուզված, քանի որ արգելքը ծածկված է փշալարերով, որտեղ հակառակորդի հետ անմիջական շփման պայմաններում իսկ ջրիմ է ընկնելու դեպքում Դիտարեմ այն հաղթարում է լողալով եւ դուրս բերում է մարտի դաշտից բազմաթիվ կյանքերի փրկման հիմքը